Իսրայելում կայացել են Կնեսետի ընտրությունները, ընտրատեղամասերը փակվել են տեղի ժամանակով 3:10-ին, ձայների 96%-ի հաշվարկով վարչապետ Նեթանյահուի գլխավորած Լիկուդ կուսակցությունն աննշան առավելությամբ առաջատար է։ Գիշերը, երբ հաղթանակն արդեն իրականություն էր, Նեթանյահուն դիմեց իսրայելցիներին։ Այս գիշեր սկսել եմ բանակցել կուսակցությունների առաջնորդների հետ, ամենակարճ ժամկետում կկազմեմ նոր կառավարություն, հայտարարում եմ, դա կլինի աչակողմյան կառավարություն, բայց ես լինելու եմ բոլորի վարչապետը, աջ թե ձախ, հրեա թե ոչ, բոլոր քաղաքացիների վարչապետը։ Միաժամանակ իսրայելցիները լսեցին ևս մեկ հաղթանակի մասին, Բենի Գանցը, Նեթանյահուի հիմնական հակառակորդը, հայտարարեց, որ իր կոալիցիան է հաղթել։ Ընտրություններում հաղթողներ ու պարտվողներ են լինում և մենք հաղթածներն ենք, մենք նոր ենք, բայց ոչ միամիտ, հասկանում ենք, որ իրական արդյունքի համար սպասել է պետք։ Կնեսետի 120 տեղերի մեծ մասը զբաղեցնելու համար հիմա Նեթանյահուն պետք է իր կողմը գրավի 39 փոքր կուսակցություններին, նաև պրոպաղեստինյան ուժերին, հաշվի առնելով ընտրարշավի ընթացքում պաղեստինի օկուպացված տարածքներն իսրայելին վերամիավորելու BB-ի հայտարարությունները, Նեթանյահուին ծանր աշխատանք է սպասվում։ Ի տարբերություն գործող վարչապետի, Բենի Գանցն ավելի մեղմ քաղաքականություն է խոստանում իր կողմնակիցներին։ Կապտասպիտակ դաշինքն իր ընտրարշավը կառուցեց համերաշխություն, խաղաղություն կարգախոսով, սակայն այդպես էլ չասաց, ինչպես է հասնելու այդ նպատակին։ Գնե Ղազարյան, ժամանակ։